Արտնաշանակում են եթերում աշխատել բարի լուսաբաց թողայ լուսաբացի հետ միասին, բացվեն ձեր բոլոր հույսերի սպասումների ակնթարթները եւ օրվա վերջում արդեն դուք հասկանաք, որ ամեն ինչ շատ լավ անցավ։ Բարի առավոտ ու բարի օր ձեզ։ Բարի լույս, հարգելի հեռուստադիտողներ, շնորհակալ ենք ձեզ բարձր տրամադրություն եւ հաճելի օր։ Իսկ տաղավարում այսօր ձեզ համար կաշխատեն Անահիտը եւ Թաթուլը, եւ ինչպես ես սիրում եմ ասել, կաշխատենք այնպես անենք, որ ձեր այսօրը ինչ որ չափով տարբերվի մնացած օրերից։ Իսկ ինչպես ես սիրում եմ ասել, շարժում ենք առաջ, որովհետեւ հետաքրքիրը արջևում է։ Այո, արջևում է։ Իսկ ինչու՞ է արջևում, որովհետեւ հիմա առավոտ է եւ մենք շատ կարեւոր միսիա ունենք կատարելու, դրանցից մեկը այն է, որ մենք պետք է առավոտյան նախաճաշենք։ Ինչ ենք նախաճաշելու։ Այսպես ասած, տեսնենք ինչ կարելի է անել։ Առհասարակ օրվա ընթացքում անընդհատ գտնվելով վազքի մեջ, ասպես նաև կարող ենք ասել, հաճախ մոռանում ենք, որ չենք սնվում կամ ճիշտ չենք սնվում։ Այդուհանդերձ շատ կարևոր է, որ նախաճաշը լինի տեղին, պիտանի եւ առողջարար ու սնդարար։ Այնպես որ ներկայացնելու ենք մթերքներ, հարգելի հեռուստատեսողներ, որոնք կօգնեն ել ավելի ճիշտ գրագետ եւ նաեւ խելացի մոտեցումով սկսենք մեր օրը, որն էլ ամբողջ օր ընթացքում օր օրգանիզմը կպահի կայուն եւ դինամիկ։ Այո։ Ներդաշնակությամբ։ Եվ առաջինը ինչ պետք է չանել առավոտյան նախաճաշին, ինչ պետք չէ ունենալ մեր ստամոքսում, դա ցիտրուսային մրգերն է։ Ինչքան էլ որ շատ ասենք մրգերը շատ լավ են, բայց այնուամենայնիվ կան մրգեր, որոնք պետք չէ հենց առավոտյան ուտել։ Իհարկե կարող եք օրվա ընթացքում ուտել, բայց հենց առավոտյան չի կարելի ուտել ցիտրուսային մրգեր, դրանք ալերգիա առաջացնելու հատկությունն են։ Նույնիսկ եթե դուք չունեք ալերգիկ հատկություններ, ապա ընթացքում կամ առհասարակ արդեն ձեր օրգանիզմին շատ ստիպելով դրանք կարող են իհայտ գալ կապես դեմքի վրա կամ այսպես կարմրոկների տեսքով հիմնականում ալերգիաները հենց այդպես է լինում են։ Չի կարելի այդպես ցանաբեռնել նաև լյարդը, որովհետև հենց լյարդի վրա է առաջացնում, եւ իհարկե ամենատհաճ երևույթը, որ կարող է լինել, դա առաջացնում է գաստրիտներ, որոնք էլ կարող են ուղեկցել ձեզ ամբողջ օրվա ընթացքում եւ վատ դրության մեջ դրեցնել։ Եվ վատ դրության մեջ իմ ականջակալն է ինձ հիմա գցում ամիկամներ։ Իսկ ես դրությունից դուրս գալով ներկայացնում նաև, որ չի կարելի առավոտյան սիրել բանը։ Փաստորեն ես երկար ժամանակ սխալ սննդակարգով եմ ապրել, Թաթուլ։ Հարգելի բարեկամներ, բանան իսկապես շատ սննդարար միրգ է, բայց այն պետք է ուտել օրվա երկրորդ կեսին, որովհետև օրվա առաջին կեսին, երբ ստամոքսը դատարկ է, այն կարող է խլել օրգանիզմից կալիումի եւ մագնեզիումի բալանսը։ Այնպես որ մի զարմացեք եւ առհասարակ ձեր նախաճաշից բացակայեք բանանը հենց առավոտյան օրվա երկրորդ կեսին կարող եք այն ուտել։ Հում բանջարեղեններ չի կարելի օգտագործել առավոտյան, որովհետև նրանք հիմնականում բարձր թթվայնություն ունեն եւ շատ ուժեղ ձեւով վնասում են ձեր ստամոքսի պատերը եւ արտադրվում է մեծ քանակությամբ ենթաստամոքսային հյութ, որն էլ առաջ է բերում նորից գաստրիտների, որը իհարկե տհաճ երևույթ է լինելու թե ձեզ համար ձեր շրջապատի, ես այսպես ճակերտները բացում եմ, եւ թե առհասարակ ձեր ստամոքսի համար։ Հարգելի հեռուստատեսողներ, առհասարակ որքան էլ տարօրինակ է հնչում, այնուամենայնիվ չի կարելի առավոտյան յոգուրտ ուտել կամ առհասարակ խմելի յոգուրտ եւս օգտագործել նախաճաշին։ Եվ այսպես սակայն դժվար չէ օգուտ ստանալ յոգուրտից, եւ սա փորձեք արդեն անել օրվա երկրորդ կեսին, բայց երբ ստամոքսը դատարկ է, խուսափեք յոգուրտից, որովհետեւ օրգանիզմին հավելյալ բակտերիաներ վաղ առավոտին պետք չէ։ Առավոտ շուտ վեր եք կենում, կա այդպիսի մի սովորություն, եւ մի անգամից մի մեծ բաժակ ջուր եք խմում եւ սառը, եթե սառն եք խմում, ձեր ստամոքսը դանդաղ չի ուրախանա, որովհետեւ կծկվելու են ստամոքսում գտնվող մազիկները, որոնք հենց այսպես կարգավորում են ձեր մարսողությունը, եւ նրանք ամբողջ օրվա ընթացքում այն ինչը որ դուք կուտեք, պարզապես չեք մարսի եւ կունենաք փորթուլություն, այո, եւ չեք կարողանա այսպես ասած կունենաք գունատեսք, կհիվանդանաք, էներգիա չեք ունենա։ Բայց ասում եմ, որ առավոտյան ջուրը շատ ծառը ջուր, նաև սննդարար է, այստեղ հակասական մտքեր։ Չէ, սննդարար չէ, սննդարար։ Առավոտյան առողջարար, ոչ թե սննդարար։ Առողջարար է, եթե այն գոլե կամ գոնե սենյակային ջերմաստիճանում եք գտնվում։ Այսինքն սառը բացառում եք։ Սառը բացառում եք, որովհետև այն միանգամայն վնասում է մեզ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Չխմես էլ առավոտյան սառը։ Չէ, այնպես չէ, որ ես խմում եի։ Միանգամից տակ։ Այո։ Լավ։ Հարգելի հեռուստատեսողներ, հիմա ես ուզում եմ ողջունել բոլոր քաղցրակերներին, փաստորեն պետք է առավոտյան Թաթուլ ջան հրաժարվես քաղցրավենիքից։ Այո, ես չեմ ուտում առավոտյան, շատ եմ սիրում, բայց օրվա երկրորդ կեսին երևի կլինի մեկ օր, ինչ չեմ ուտում։ Մեկ օր։ Երևի աշխատանքեր շտապել, դա է պատճառը։ Այո, արդեն մի օր է, ինչ չեմ ուտում։ 24 ժամ է չես ուտում, չէ՞։
Հարգելի հեռուստադիտողներ, Քաղցրավենիկ Վաղարավոյանը չի խրախուսում եւ դատարկ է Ստամոքսը։ Այն փակում է իհարկե ախորժակը եւ օրվա ընթացքում կարող է ձեզ մոտ վատիկն ազգացողություն առաջ բերել, քանի որ բավականաչափ ինսուլին արտազատել բավականին դժվար է օրգանիզմին, այնպես որ խուսափեք անպայման քաղցրավենիքից Վաղարավոյան մինչ կեսօր, կեսօրից հետո ինչքան ուզում եք կերեք, ինչքան ուզում եք չէ, բայց չափի մեջ հիշեք, որ շատ կարելի է։ Եվ ինչ չափի մեջ չէ, չի կարելի։ Իսկ ուտել եւ ուտել նաեւ լավ երաշխության տակ, ինձ թվում է դա չի խնդարի, չէ, իհարկե ոչ պարելով, որպեսզի այսպես մեր կերածը, ինչպես ասեմ, մեր տատիկների կերածները վրնակները նստի, դրա համար մենք առաջարկում ենք երաշխություն, երաշտական տեսողակ, որից հետո նորից որտեղ են գլինելու, իհարկե Անահիտ Հենցի Սենյակի տաղավարում, որովհետեւ ինչու են գլինելու, որովհետեւ հետաքրքիրը դեռ չէ։ Ապրես Բայց ենք ասում բոլոր նրանց, ովքեր ինձ նոր միացան մեզ, իսկ մենք շարունակում ենք մեր գործընթացը, մեր բացենյակի այսպես տաղավարից, իհարկե Ֆորտունա Լոռու մարզային, բոլոր նրանք, ովքեր դուրս են Լոռու մարզից, ապա մեզ կարող են դիտել նաև online տարբերակով www.fortunatv.am-ով, ճիշտ եմ, չէ՞ ասում։ Ճիշտ ես ասում։ Եվ YouTube-ի մեջ դիտում Ֆորտունա TV-ի, մենք էլ ողջում ենք բոլոր նրանց, ովքեր մեր հաղորդումներին հետևում են հենց YouTube-ում եւ բոլոր սոցիալական կայքերում, եւս կարող եք փնտրել ու գտնել Ֆորտունա մարզայինի հաղորդումները։ Իսկ մի հատ այդ դրա link-ը կուղարկես, որպեսզի նայեմ սովորեմ ես էլ կարողանամ։ Եղավ, Թաթուլ ջան, ոնց ասես։ Այո։ Գնացինք առաջ եւ տեսնենք ինչ ենք անելու այսօր այս բաժնում, ինչ ենք ներկայացնելու ձեզ։ Հարգելի հեռուստադիտողներ, գաղտնիք ասած չեմ լինի, եթե խոսեմ, որ մարդու արտաքինը խոսում է նաեւ նրա ներքինի մասին։ Եթե ճակերտներն այսպես ավելի բաց խոսենք, մարդու արտաքինից դատելով կարող ենք խոսել նաեւ թե որքան խնդիրներ կան օրգանիզմի ներսում եւ ինչպես է պայքարում օրգանիզմը հենց այդ խնդիրների դեմ։ Դատելով շուրթերին, նայելով մարդու շուրթերին կարող ենք խոսել օրգանիզմի մարքային խնդիրներ թե ոչ։ Այո, եւ շատ են լինում դեպքեր, հարգելի հեռուստադիտողներ, երբ որ մենք կարող ենք պարզապես նայենք շուրթերին եւ ասենք թե ինչ հիվանդություն կամ ինչ նպակաս նրա մոտ, որովհետեւ հենց շուրթերի միջոցով նրանք այսպես մեր էկրաններն են, քանի որ հենց մենք մեր դեմքի վրայի եւ շատ վիզուալ ձեւով մենք կարող ենք այն տեսնել։ Եվ ներկայացնենք մի քանի տարբերակներ, որոնք ամենաշատ են հանդիպում եւ դրանք իհարկե ոչ թե իմ եւ Անահիտի կողմից այսպես առաջադրված լուծումներն են կամ երևույթներն են, այլ հնդկական ավանդույթի եւ հնդիկ բժիշկների հետազոտության արդյունքներն են։ Այո։ Եվ ինչ, եթե շուրթերը չոր են, ճակած են ու կոշտ, ապա դավակայում է, որ այնտեղ շատ է հիմնականում օրգանիզմում ջրային պակաս լինել։ Այսպիսի շուրթերը կարող են վկայել շնչառության, մկանային շարժումների, սրտի աշխատանքի, նյարդային բջիջների, առանձին ազդակների շարժման հետ կապված խնդիրների մասին։ Եթե տեսնում ենք, որ իրոք այդպիսի խնդիրներ կան, առաջին հակվում ենք նրան, որ ջուրն է պակաս կամ էլ այս վերանշված խնդիրներն են, եւ նյարդային խանգարումները, անհանգստությունն ու վախը նույնպես կարող են շուրթերի չորության պատճառ լինել։ Իրոք ես երբ որ այս մասը միանգամից գալիս է այդ երևույթները, որ ես զգում եմ, որ իրոք եղել են դեպքեր, հատկապես վախի, սուր վախի շրջանում, երբ որ քո շուրթերը այսպես չորանում են եւ դու սկսում ես ասում կամ նաև անհանգստության, չէ՞։ Այո, ստիպած է այսպես ուզում ես թքոտել, որպեսզի նորից այդ թացությունը նորից գա տեղ։ Շատ լավ պատմեցի։ Անկիլ հերստատիտողներ, ես նշեմ, որ անհրաժեշտ է հաշվի առնել, որ ներքևի շուրթն արտացոլում է աղիների վիճակը։ Վերևի շուրթը կենտրոնի հատվածում, վերևից ներքև վահանաձև գեղձի սրտի եւ ստամոքսի։ Կենտրոնից աջ՝ լյարդի, աջ՝ թոքի եւ աջ՝ երիկամի եւ կենտրոնից ձախ՝ փայցախի, ձախ՝ թոքի, ձախ՝ երիկամի վիճակը։ Նաև նշեմ, որ կարմրած շուրթերը կարող են խոսել այն մասին, որ մարդու օրգանիզմում բորբոքային պրոցեսներ կան, որովհետև հենց շուրթերի վրա բորբոքային բշտիկներ եւս կարող են հայտ գալ, եթե վերջինս ունի սնվելու եւ ինչպես նաեւ մարսողության հետ կապված որոշակի խնդիրներ։ Եվ այս դեպքում արդեն մամնի ջերմաստիճանը հնարավոր է, որ խանգարումների է բախում, այդ իսկ պատճառով շուրթերի վրա առաջանում են կարմրավուն բշտիկներ։ Ուշադրիկ եղեք։ Եվ վերջում, հարգելի բարեկամներ, սիրելի հեռուստատեսողներ, իհարկե սատանի ականջը խուլ մնա, որոնց ոչ մեկ չհիվանդանանք եւ այսպիսի երևույթները չբախվենք, բայց այնուամենայնիվ հատկապես փոքր ժամանակ երեխաները հիմնականում շատ են հիվանդանում դեղնախտով։ Աստված մի արած է մեծ տարիքում լինի, որովհետեւ մեծ տարիքում դրանք բերում են այլ ավելի բարդացումների։ Իսկ փոքր տարիքում, եթե երեխաները, քանի որ դեղնախտ ունի նաեւ գաղտնի շրջան, երբ որ դուք չեք կարողանում կողնորոշվել արդյոք ունի, թե չէ, երեխանը հիվանդացել է դրանով, բայց շուրթերի միջոցով կարող եք այն այսպես բռնել նրանց, հա, եւ ասում ենք բռնելուց եւ բռնել նրանց, ինչու բռնել, որովհետեւ դեղնախտի ժամանակ շուրթերը դեղնում են,
ակնհայտ ձևով դեղնում են, ավելի շուտ են դեղնում շուրթերը, քան աչքերը, քանի որ նաև կարելի աչքերի միջոցով հանել։ Իսկ եթե կապտում են շուրթերը, դա նշանակում է, որ կա սրտի հետ կապված, նյութափոխանակության հետ կապված խնդիրներ, ապա պետք է իրոք անհապաղ դիմել բժշկի, իմանալ ցուցումները եւ պայքարել այդ հիվանդության դեմ։ Հայկերի հեռուստատեսողները գուննատ շուրթերը կարող են խոսել նաև այն մասին, որ ձեր օրգանիզմում անհրաժեշտ արյան քանակ այնքան էլ տեղին չի, այսինքն կարող է խոսել նաև սակավայրունության մասին։ Այո, սակավայրուն եք, հիշում եք ասում ենք հացավենիքի քիչ կերեք, առավոտյան մի կերեք, բայց հետո կերեք ամեն ինչ կվերականգնեք։ Գնանք առաջ, տեսնենք ինչ վարսահարդարական, այսպես գեղեցիկ երևույթներ են առաջարկում մեր մասնագետները և ուր են գալու։ Գալու ենք Բացանյանի տաղավարով, թե պետք չէ հեռու գնալ հետաքրքիրն է այստեղ եւ արդյունքում։ Այո։ Սիրելի հեռուստատեսողներ, մենք շարունակում ենք աշխատել եթերում ու Բացենյակն է, եթե հենց նոր եք միացել մեր ընթացքին, ձեզ ասում ենք բարի լուսաբաց։ Եվ շարունակում ենք խոսել հետաքրքիր ու կարևոր մի քանի փաստերի մասին, այս պահին էլ պետք է խոսենք երկարակեցության մասին։ Ինչպես հայտնի է, ճապոնացիները համարվում են աշխարհի ամենաերկարակյաց ազգերից, և թե նրանք ինչ են խորհուրդ տալիս կետ-առ-կետ, մենք կներկայացնենք հենց հիմա ձեր դատին։ Երևի դրանք ինչքան որ գետնի վրա են, 2-3 անգամ գետնի տակ են, իսկ գետնի տակ լինելը պահպանում է նրանց երկարակեցությունը։ Սառն են մնում։ Այն նրանց մեծ ու փոքր չի տարբերվում, այն նրանք միշտ էլ հիմնականում ոնց որ մեծ լինեն։ Եվ չես իմանում, ինչ տարիքին, որ խմբին են պատկանում հիմնականում, եթե մազերի կտրված կներեն, բայց ինչևից է, շարունակին և տեսնենք ինչ, հատկապես աչքերով, այ շատ տարբեր են դինում նրանց աչքերը։ Իսկապես շատ, ես էլ եմ զարմանում։ Գնանք առաջ եւ առաջին կետայով, նրանք ասում են, որ պետք չէ հեռախոսը դնել ձախ ականջին, երևի սրտի հետ կապված։ Իսկ օրվա մեջ էլ ասում են, որ պետք չէ խմել 1 բաժակից ավել սուրճ։ Դեղահաբը սառը ջրով մի խմեք, խմեք գոլ ջրով։ Իսկ երեկոյան ժամը 17:00-ից հետո բան մի կերեք։ Ճապոնացիներն առհասարակ ճարպոտ ոչինչ չեն ուտում։ Եվ ասում են շատ ջուր խմեք, նոր ասում են, որ շատ քիչ ջուր խմեք, բայց իհարկե երևի ոչ սառը ջրի մասին է խոսքը, բայց շատ ջուր խմեք առավոտյան եւ ոչ թե երեկոյան։ Մի քնեք ու առհասարակ ձեզ մոտ մի պահեք հեռախոսի լիցքավորման ոչ մի ապարատ ու ոչ մի սարքավորում։ Թե ես շատ շուտ կմահանամ։ Ես էլ։ Քնելու համար լավագույն ժամանակահատվածը երեկոյան 22:00-ից է, իսկ առավոտյան ապնանալը 6:00-ին։ Քնելուց առաջ ամիջապես հորիզոնական դիրք մի ընդունեք, հարգելի բարեկամներ, եթե հատկապես դեղահաբ եք խմել դրանից առաջ։ Եվ մի բան նորից հեռախոսի մասին, եթե խոսում եք հեռախոսով եւ տեսնում եք, որ մարկոցի վրա ցույց է տալիս ընդամենը 1%, ապա ընդհանրապես մի խոսացեք, որովհետեւ հենց այդ ժամանակում հեռախոսի ռադիացիան մոտավորապես 1000 անգամ էլ ավելի է, քան հիմնականում որ լինում։ Դե բնականաբար այն փոխանցվում է արդեն ձեզ, մեզ բոլորիս։ Չէ, հարևանին կամ պատին, բարձին։ Մի խոսքով շատ սրամիտ է։ Սրանք իհարկե միջոցներ են, որոնք առաջարկում են մեր ճինացիները, պետք չէ դրանք ընդունել դոգմա կամ ընդունել դոգմա կամ դուք գիտեք մի խոսքով մեր ճշմարտություն այնուամենայնիվ կա։ Այո, անհայտ է Չինաստանում եղել է իհարկե։ Ճապոնիայում։ Ճապոնիայում։ Ճապոնիայում, հետո մտավ միամյա Չինաստան հետ եկավ։ Շարունակենք եւ գնանք առաջ, տեսնենք ինչ առաջարկում մեր ռեժիսորը, 6 կադր։ Այո։ 6 կադր, իհարկե 6 կադր կամ տեսանյութ։ Խափեցիք ես, այնպես չի որ պետք է։ 6 կադրով տեսանյութ, 6 կադրով տեսանյութն է, որից հետո կլինենք բացինակի տաղավարում եւ կասենք բարի լույս։ Խոսքարի փոխանցենք անին, հա, այդքան ես ասել մի եղիր, անի ջան դու եթերում ես։ Ողջույն։ Ինչպես խոստացել էի, շարունակում ենք Օսկարին ընդառաջ մեր շարքը ներկայացնել, բայց այս անգամ ոչ թե որևէ դերասանի կամ ֆիլմի մասին, այլ հենց իսկական Օսկարյան սկանդալի մասին։ Սկանդալ, որը կրում է Օսկարը, երբեք այսքան սպիտակ չի եղել անվանումը։ Իսկ ինչու՞ն նկարանում հարցը։ Օսկարի այս տարվա մրցանակաբաշխության շուրջ իսկական սկանդալ է սկսվել, և այն գնալով նոր թափ է հավաքում։ Ուի Սմիթի կինը, Ջադան Սմիթ, ով հանդիսանում է ամերիկյան դերասանուհի, երգչուհի, գրող և ռեժիսոր, նրան է միացել նաև մեկ այլ ամերիկյան ռեժիսոր, դերասան և սցենարիստ Սպայք Լին, և նրանք որոշել են բոյկոտի կոչ անել, քանի որ այս տարի Օսկարի մրցանակաբաշխության ոչ մի անվանակարգում աֆրոամերիկացի դերասան ներկայացված չէ։ Նրանց են միացել նաև Ջորջ Քլունին և Լյուպիտա Նյոնգոն, ովքեր նույնպես հայտարարել են, որ կմասնակցեն այլ բոյկոտին և կբոյկոտեն ամբողջ մրցանակաբաշխությունը Օսկարի։ Իսկ հա 50 Cent-ը իր հերթին նույնպես կոչ է անում Օսկարի մրցանակաբաշխության հաղորդավար Քրիս Ռոքին, որպեսզի վերջինս էլ հրաժարվի այդ մրցանակաբաշխությունը հաղորդելուց և վարելուց։
Եվ իհարկե Ամերիկյան կինոակադեմիան չէր կարող հաշվի չնստել նման բոյկոտի կոչերի հետ։ Նրանք մտադիր են ավելացնել այս տարվա 2016 Օսկար մրցանակաբաշխության թեկնածուների քանակը։ Նախ եւ առաջ լավագույն ֆիլմ առաջադրված անվանակարգի ֆիլմերի քանակը 8-ից կարող է դառնալ 10 մշտական հիմունքներով։ Նշում են նաեւ, որ այս ֆիլմերի ավելացումը էլ ավելի կօգնի օբյեկտիվ ընտրություն կատարելու համար։ Ինչպես նաև խորհուրդը քննարկում է մյուս անվանակարգերում թեկնածուների քանակը ավելացնելու հնարավորությունը։ Մինչ Օսկարում զբաղված են աֆրոամերիկացի դերասանուհիների հետ հաշվի նստելով, Լոս Անջելեսում տեղի ունեցավ ևս մեկ կինոմրցանակաբաշխություն՝ Գիլդի մրցանակաբաշխությունը։ Վերջինս անցկացվում Ամերիկայի Միացյալ Նահանգներում սկսած 1995 թվականից։ Այս մրցանակաբաշխության ժամանակ պարգևատրվում են բրոնզե գիլդի արձանիկով։ Վերջինս տրվում է լավագույն դերասանուհի, ինչպես նաև լավագույն ֆիլմերի և հեռուստանովելների համար։ Այս մրցանակաբաշխությունը ամբողջ կինոաշխարհում ոչ պակաս հեղինակ կավոր է, քան Օսկարը։ Կարմիր գորգով քայլելիս փայլել են Նիկոլ Քիդմանը, Լեոնարդո ԴիԿապրիոն, Քեյթ Ուինսլետը, Էդի Ռեդմենը և այլոք։ Արդեն իսկ հայտնի է, թե ովքեր են հաղթել այս մրցանակաբաշխության 13 անվանակարգերում։ Լավագույն դերասան մրցանակը ստացել է Լեոնարդո ԴիԿապրիոն, Փրկվածը, ֆիլմում դերակատարման համար։ Իսկ լավագույն դերասանուհի ճանաչվել է Բրի Լարսոնը, սենյակը ֆիլմում իր դրամատիկ դերի համար։ Իսկ հա լավագույն դերասանական անձնակազմ է ճանաչվել ուշադրության կենտրոնում ֆիլմի անձնակազմը։ Երկրորդ պլանի լավագույն դերասանուհի Ալիսիա Վիկանդեր, դանիացի աղջիկը ֆիլմում դերակատարման համար։ Դրամատիկ սերիալի լավագույն դերասան Քևին Սփեյսին, խաղակարտերով տնակը հեռուստասերիալում դերակատարման համար։ Եվ կատագիրական ֆիլմի լավագույն դերասանական անձնակազմը ճանաչվել Նարնջագույն սեզոնի հիթը հեռուստանովելի անձնակազմը։ Թե որքանով կկրկնվեն հաղթանակները այս դերասանների համար Օսկարի մրցանակաբաշխությանը դեռևս չեն կարող ասել, բայց այնուամենայնիվ կարծես թե այս տարի բախտը ուզում է ժպտալ Լեոնարդո ԴիԿապրիոյին։ Թող որ ժպտա։ Կհանդիպենք։Գանեն արդեն եկել է, իսկ դա նշանակում է, որ խոսքը պետք է տրամադրեն Գանեին, բարի Լուիս Թարթուին։ Ինչ կա, չկա։ Լավ եմ եւ բան չկա։ Ոնց չկա, ինչի՞ց ենք խոսելու։ Դե այդ առումով բան կա։ Դե տեսնում ես։ Այսօր խոսենք հեմոգլոբինի պակասից։ Ահա։ Շատ ցավը թեմա, շատ խնդիր։ Այո։ Ժամանակին, ինչպես նաև հիմա, կարծում եմ, որ շատ մարդիկ ասում են հեմոգլոբինը երբ որ ցածր է լինում, սակավարյունություն է, չէ՞ լինում։ Եվ այն անվանում են իհարկե սակավարյունություն։ Արյան մեջ կամ անեմիա։ Ցավոք սրտի շատ մարդիկ կամ որ տարապում են այդ հիվանդությամբ։ Իսկ ինչպես անել, ավելի ճիշտ թե ինչ են իրենից ներկայացնում հենց այդ հիվանդությունը։ Պարզապես հեմոգլոբինի եւ էրիթրոցիտների քանակը պակասում է եւ արյան մեջ սինթեզը չի կատարվում կամ շատ վատ է կատարվում լավագույն դեպքում իհարկե։ Եվ այդ պատճառով մարդկանց մոտ, ովքեր որ տարապում են այդ հիվանդությամբ, առաջանում են գլխացավեր, որոնք ուղեկցվում են նաև գլխապտույտներով, շատ հոգնած են լինում, թուլություն են զգում, մարմնի շատ ուժեղ, ինչպես նաև մրսում են անընդհատ։ Նախորդ օրը ես այդպիսի հիվանդություն ունեցող մեկի հետ էի շփվում եւ ասաց, որ ինքը անընդհատ մրսում է, որովհետեւ հեմոգլոբինը ցածր է։ Եվ հատկապես դրա համար ես անդրադարձա այս թեմային այսօր։ Իսկ ինչ մթերքներ օգտագործել, որպեսզի հեմոգլոբինը գա փոքրինչ նորմալ մակարդակի, այո։ Պետք է նախ եւ առաջ մսի եւ մսամթերքի վրա ուշադրություն դարձնել, եւ պետք է մեր ճաշացանկի մեջ գոնե ամեն օր լինի թռչնամիս, ինչպես նաեւ տավարի երիկամներ, սիրտ եւ այլն։ Կարելի օգտագործել նաեւ ձուկ։ Ձկան մսի մեջ նույնպես շատ լավ օգտակար բաներ կան, նյութեր կան, որոնք շատ լավ են արյան մակարդակի այդ լավացմանը եւ հեմոգլոբինի իհարկե բարձրացմանը։ Շատ հյութեր պետք է օգտագործել, հատկապես նռան հյութ պետք է օգտագործել, դա նույնպես բարձրացնում է։ Շատ օգտակար են նաեւ գլուկվան, այսպես ասած, ռուսերեն ասած, շատերին իհարկե հայտնի կլինի, ինչպես նաեւ հատապտուղներից ելակին կարելի է նախապատվությունը տալ, նաեւ մորուն։
Լոլիկ կարելի է բանջարեղեններից ուտել, իսկ մրգերից կարելի է շատ ծիրան ուտել, խնձոր եւ բանան։ Նաեւ բազուկ եւ ակնդեղը շատ օգտակար է անեմիայով հիվանդ մարդկանց համար։ Այնուամենայնիվ պետք է ուշադրություն դարձնել այդ հիվանդությանը։ Այո։ Եվ շատ շատ հիվանդություններ հենց անեմիայի հետ կապված կարող են իհայտ գալ ձեր օրգանիզմում, կամ ուղղակի ոչ ճիշտ սանդղակում լինի ձեր հեմոգլոբինը։ Նամանավանդ պետք է շատ մեծ ուշադրություն դարձնել հղիներ, որովհետև այդ ամենը անցնում է նաև երեխային եւ թթվասնի պակաս են նույնպես գում նրանք։ Հետաքրքիր է, շնորհակալություն։ Շնորհակալություն Գարանե։ Աստված մի առաջ այդպեսի բան լինի, բայց դե մենք իմացանք ինչ ուտենք, որպեսզի գոնե բալանսի բերենք այդ ամեն ինչը, ինչը որ կապված էր այդ հիվանդության։ Սալ գնաց եւ սահուն ձևով կպավ միացավ այն հատվածին, որ ինչ պետք է առհասարակ ուտել եւ առավոտյան եւ կեսօրին եւ հիմա նաեւ արդեն որպեսզի այլոնը ճիշտ լինի, այո։ Լավ գնանք առաջ։ Հաջողություն Գարանե։ Մնացեք մեզ հետ։ Սիրելի հեռուստատեսող բարեկամներ, բարի առավոտ, եթե հենց նոր եք միացել մեր ընթացքին, սիրով պետք է ողջունենք ու ներկայացնենք մեր հյուրին, Բասենյակի տաղավարում Լեռնուհի Գևորքյանն է, Վանաձորի քաղաքապետանի խնամակալության և հոգաբարձության հանձնաժողովի քարտուղարտիկին։ Գևորքյան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալություն։ Եվ առհասարակ ինչպես եք սկսում ձեր առավոտները։ Այ կա տարբերություն հետաքրքիր կանոնակարգ, որ հենց այդպես եք սկսում առավոտները։ Չէ, միօրինակ, միապաղաղ նույն ձևով։ Միշտ նույնը։ Սուրճով, թեյով, թե աշխատանքի շտապելով։ Աշխատանքի շտապելով։ Այո։ Տիկին Գևորքյան, ինչպիսին է հանձնաժողովի համար 2015-ը, ինչ ցուցանիշներ եղան, ինչ կարող եք ասել առհասարակ փորձելով կարճ ամփոփում անել։ 2015 թվականը մյուս տարիների նման աղել, առանձնատուկ ինչ որ փոփոխություններ կամ նորություններ չեն աղել։ Ոնց որ ասենք 14-13 թվականներն էլ նույնն էր 2015 թվականին։ Թե օրենսդրության առումով, թե անչափահասների շրջանում խնդիրների ավելացման կամ պակասացման առումով գրեթե փոփոխություն չեղել։ 2014 թվականին 27 նիստ են գրավիրել, իսկ 2015 թվականին 16 նիստ։ Տորակարքային հարցերը 14 թվականին մի քիչ ավելի շատ էին, քան 15 թվականին։ 2015-ին ինչ հարցերով էր գլխավորապես նիստերը հրավիրվում, որ հարցերն էին գրել։ 2015 թվականին մի քիչ ավելի ոնց որ ամուսնալուց ու ընտանիքների թիվը հատկապես երիտասարդների շրջանում, հա, եթե համեմատանք 2013-ին ավելի քիչ, 14-ին համեմատաբար մի քիչ ավելի, իսկ 15-ին շատ ավելի երիտասարդ ընտանիքներ են քայքայվել, քան ասենք նախորդ տարիներին։ Իսկ ինչով է պայմանավորված այ գտնում ենք խնդիրները, փորձում ենք հասկանալ ինչն է հիմնականում, ինչով է պայմանավորված այդ ամեն ինչը։ Ուրեմն ես կասեի, որ երիտասարդությունը մի քիչ իր մոտեցումները տնտեսական, քաղաքական, թե ընտանեկան հարաբերությունների, թե արժեքային, այսինքն տարբերություններով եթե նայենք, մի քիչ պահանջները շատ ավելի շատ են, հատկապես կանանց պահանջները, փորձում են ամեն ինչի մեջ հավասարություն տեսնել տղամարդու և կնոջ սոցիալական դերերի մեջ հավասարություն մտցնել, և հիմնականում կոնֆլիկտներ ընտանեկում հենց այդ պատճառով առաջանում։ Երբ որ կանայք գտնում են, որ իրենք ավելի քիչ են ուշադրության արժանանում կամ քիչ են սիրված, ու որպես ասենք մայր, որպես կին գնահատված ամուսնու կողմից կամ ընտանիքի անդամների կողմից, այդ հողի վրա կոնֆլիկտներ են առաջանում, հիմնականում այդ հողի վրա։ Իսկ դուք ոնց եք հենց այդ երևույթին նայում, այ դուք լավ սուտ մասնագիտական առումով եթե նայենք, ապա դա հիմնականում գալիս է այն սերունդով, որ երկրաշարժից մի քիչ առաջ կամ երկրաշարժից մի քիչ հետո են ծնվել, և թե կրթության առումով, թե դասիրակության առումով բնականաբար բացթողում կա սերնդի, և արժեհամակարգը ցենտ շատ արագ փոփոխում են տանեկան արժեքների, երեխան որպես մեծագույն արժեք, այդ արժեքների փոփոխություն կա, այլապես ինչով բացատրել, երբ որ երեխաները երիտասարդ մայրերի կողմից են լքվում ու շատ կարճատև ժամանակահատվածում այդ մայրերը նորից ամուսնանում, նորից երեխաներ են ունենում։ Նման երևույթ նախկինում, ես 20 տարուց ավելի աշխատում եմ, նման երևույթներ չեն եղել։
Իսկ մենակ 15 թվական մենք ունեցել ենք 3 դեպք, որ երիտասարդ մայրերը լքել են ընտանիքը, շատ կարճատև ժամանակում նորից ամուսնացել են, նոր երեխաներ են ունեցել, ու այն երեխաները բավական են դժվային իրավիճակում են հայտնվել։ Շատ լավ։ Տիկին Գևորգյան, առհասարակ հանձնաժողովը ինչ խնդիրների է բախվում եւ ինչպես է փորձում դրանց լուծումները գտնել։ Ուրեմն ես ասեմ, որ հանձնաժողովը ինքը որոշում կայացնող մարմին է, ոչ թե նաև խնամակալության հոգաբարձության մարմին է, հանձին համայնքի ղեկավարի, որոշում կայացնող մարմին է, բայց քանի որ ընտանիքին երեխային մատուցող ծառայությունները քիչ են քաղաքում կամ գրեթե հարցեր կան, որ դրանց վերաբերյալ սոցիալական ծառայությունը եւ այլը պակաս են, նվազ են կամ չկան ընդհանրապես, հանձնաժողովը ստիպված այդ խնդիրները վերցնում է իրեն վրա, բայց պետք է հասկանալ մի բան, որ հանձնաժողովը ինքը հասարակական հիմունքներով աշխատող մարմին է, կառույց է եւ բավական բարդ խնդիրներ դժվային իրավիճակում հայտնված երեխայի, դժվային իրավիճակում հայտնված ընտանիքին այդ ծառայությունների մատուցումը զուտ սոցիալ հոգեբանական վերականգնողական իմաստով, դրանք բարդ են եւ հանձնաժողովը ի վիճակի չէ մեծ բեռը տանել իրուսեն, նույնիսկ եմ կրկնում, հատկապես որ հանձնաժողովները հասարակական հիմունքներով աշխատող կառույցներ են։ Եվ այստեղ ի սկզբանե ասել, որ երեխայի իրավունքները եւ շահերի պաշտպանությունը իրականացվելու է, մի քիչ կասկածի տակ կարելի է դնել այն առումով, որ հանձնաժողովը դա քաղաքապետարանի բոլոր բաժինների նման մի փոքրիկ բաժին է եւ մի անձով կամ հասարակական հիմունքներով աշխատող մասնագետներ չեն կարող այդքան շատ խնդիրներ իրենց վրա տանել եւ լուծումները լինեն միշտ դրական կամ լուծումներ ստանան բոլոր խնդիրները։ Այդ առումով կարելի ասել, որ մեր քաղաքում, այ նորից եմ ասում, ես դա նախկինում եմ ասել, որ մեծ քաղաքում սոցիալ հոգեբանական վերականգնողական կենտրոն չունենալը դա բերմաբացական երևույթն է եւ շատ ընտանիքներ ու երեխաներ դրանից տուժում են, որովհետեւ եթե ֆիզիկական առումով հիվանդությունը մենք հասկանում ենք, բայց սոցիալական առումով հիվանդությունները չենք դեռևս չենք ընդունում, որ եթե խատարված հարաբերություններ կան հասարակության մեջ երեխայի ընտանիքի համար, նա էլ պիտի վերականգնվի եւ այդ աշխատանքները զուտ մասնագիտական են, պիտի լինի մասնագիտական խումբ, հոգեբան, սոցիալական աշխատող, մանկավարժ, իրավաբան, այդ խումբը նոր կարողանա գնահատել կարիքները ընտանիքի երեխայի, հետո նոր լուծումներ տալ խնդիրներին, իսկ մի հանձնաժողով բնականաբար այդքան շատ բարդ ու ծանր խնդիրներ չի կարող լուծումներ տա։ Հանձնաժողովը ովքեր են ընդգրկվում։ Հանձնաժողովը մեր մասնագիտական եւ ներկայացուցչական է, հանձնաժողովը կազմում են Արաոտ հասարակական կազմակերպության նախագահ Մարգարիտա Շահվարդյանը որպես հոգեբան, հոգեբուժանի տնօրենը Կանե Քալանթարյանը որպես բժիշկ եւ որպես ավականու անդամ երկրորդ անդամն էլ ունենք հանձնաժողովը կազմում, քաղաքապետանի աշխատակիցներ են, իրավաբանական բաժնի պետն է քաղաքապետանի, հանձնաժողովի նախագահ կրթության մշակույթի բաժնի պետ Կորբադյանն է, վերջերս է փոխվել մի քանի ամիս է նոր նախագահ ինքը, մարզպետանի ընտանիք կանանց երեխաների պաշտպանության բաժնի գլխավոր մասնագետն է, ոստիկանությունից անչափահասների բաժանմունքի պետ Տարոնի բաժանմունքի պետ Ռուտիկ Վարուսյանն է, այո։ Հանձնաժողովը հին է, մասնագիտական է, բայց նույնիսկ եմ ասում, խնդիրները շատ ծանր են, շատ բարդ են եւ գնալով ցավոք սրտի խնդիրները շատանում են, օրենս դրական ակտերն էլ թվում է թե ավելի պիտի կատարելագործվեն, բայց վերջերս կառավարության որոշումներ եղան, որ ավելի բարդ ու ավելի խրթին էին, միջդեռ հանձնաժողովի մասնագետները կամ հանձնաժողովի անդամները պարտավոր չեն, որ ասենք իր օրենքները հստակ լավ իմանան, պետք է իմ կարծիքով գրվեն իրավական ակտերը այնպիսի մատչելի լեզվով, որ ցանկացած անգամ ծնողը կարդա եւ նա համար մատչելի լինի, հասկանալի լինի, թե
ինչ է գրված։ Այդ առումով հարցություններ կան։ Իսկ համագործակցություն, այ կան կազմակերպություններ, ձեր խոսքում եմ նշեցիք, դուք էլ եք հասարակական կազմակերպություն հիմնականում ծավալում եւ կան հասարակական կազմակերպություններ, ովքեր զբաղվում են երեխաների պաշտպանության կամ իրավական իջոր կենտրոններն, ովքեր ուսուցանում կամ ինֆորմացիա են տեղադրում։ Այ դուք ունեք համագործակցություն հենց այդ հասարակական կազմակերպություններ։ Այո, իհարկե, ինչ խոսք, անշուշտ։ Հնարավորինս մենք համագործակցում ենք բոլորեն հասարակական կազմակերպությունների հետ, ովքեր զբաղվում են երեխաների հիմնախնդիրներով, եթե մենք չհամագործակցենք, իրենց հետ մեր խնդիրները լուծումներ չեն ստանա։ Բայց մեծ մասամբ հենց հասարակական կազմակերպությունների ներուժը օգտագործելով, նրանց ռեսուրսներն օգտագործելով ենք մենք շատ խնդիրների լուծումներ տալիս, որովհետև համապատասխան մասնագետներ ունեն հասարակական կազմակերպությունները, իրենք տարբեր խնդիրներ են իրականացնում, հենց հիմնականում օրանը շող հասարակական կազմակերպությունը, փոքրիկ իշխանը, խաչողույններ, դրանք հիմնականում առավոտ հասարակական կազմակերպություն, դրանք հիմնականում բարդ խնդիրներ ունեցող, դժվարին իրավիճակում հայտնված երեխաների խնդիրներն են կարգավորում, և այդ ներուժը մենք բնականաբար օգտագործում ենք։ Մեր համագործակցության աշխատանը կարելի ասել բարձրագույն է ասվում, որովհետև դրանից բոլորն են շահում, հասարակական կազմակերպություններ, ընտանիքներ, մենք, որովհետև այն բեռը, որ պիտի պետությունը իրականացնի, այսօր չունի համապատասխան կառույցներ ընտանիքի և երեխայի հետ աշխատող այդ սոցիալ հոգեբանական վերականգնողական աշխատանքներ տանող մասնագետներ, եթե այսօր մենք մեր համայնքում չունենք, հասարակական կազմակերպություններ ունեն, և բնականաբար մենք նրանց ուժերը օգտագործում ենք, ռեսուրսներն օգտագործում ենք։ Հիմա ասեմ, որ իրենք էլ շատ կներեք, բայց իրենք էլ շատ ինտենսիվ կապերի մեջ են, թե մեր, թե մարզպետարանի համապատասխան բաժնի հետ, ոստիկանության հետ։ Այդ առումով պիտի ասեմ, որ քաղաքում բավականին լավ հիմքերի վրա դրված համագործակցությունը։ Շատ լավ։ Հանուն երեխաների շահերի պաշտպանության արդյոք այդ երեխաների, ովքեր ունեն իսկապես աջակցության օգնության կարիք, նրանց հարազատ բարեկամների ուշադրությունը արդյոք օգնում է և փորձում է գտնել ինչ-որ եղանակներ, թե անտարբերության եք այս դեպքում բախվում։ Չէ, չէ, չենք բախվում։ Պետք է այսօր մենք շատ ընտանիքներ ունենք, որտեղ սահմանված են խնամակալություն, և երեխաների հարազատներն են իրականացնում երեխաների խնամքի դաստիարակությունը, խնամակալություն սահմանելու կամ հոգաբարձություն սահմանելու միջոցով, և դրանք հիմնականում տատիկներ են, հիմնականում հորաքույրներ են, մորաքույրներ են, այդ լավագույն ավանդույթը դեռևս պահպանվում է Պարկասում։ Մենք ունենք շատ խնամակալություն սահմանված ընտանիքներ, և ընտանիքներ հենց ընտանիքում իրենց, և երեխաներ ընտանիքներում իրենց հարազատների կողմից խնամում են Փառք Աստծո, այս լավագույն ավանդույթը եղել է և կամ մեր ազգի մեջ։ Շատ լավ։ Քանի որ հարցազրույցն էլ մոտենում է այս հատվածը իր ավարտին, ձեր խոսքը նաև հենց այդ ընտանիքներին ու առհասարակ լոռացիներին, խնդրեմ, ինչ կցանկանաք, ինչպեսին կուզենաք տեսնել ձեր աշխատանքը։ Ես շատ կուզենայի, որ կարողանանք այն ընտանիքներին, պետությունը կարողանա իր տարբեր կառույցների միջոցով այն ընտանիքներին, որտեղ այդքան ջերմագին խնամում են երեխաներ հարազատների կողմից, տարբեր աջակցություններ ցուցաբերվեր, թե նյութական, թե հոգեբանական, որովհետև և այն լավ ընտանիքները, որ տատիկները տարիներ շարունակ խնամում են երեխաներին, ստիպված են խնամում են, որովհետև երեխաների ծնողները արտերկրում են նյութական ծանր պայմաններից ելնելով, այդ ընտանիքները մեծարվեն շատ անգամ, ուրեմն այս տարի մեր հանձնաժողովի նախագահի առաջարկությամբ քաղաքապետանը հայտարարեց ընտանիքի օր, և մենք հույս ունենք, որ ընտանիքի, այդ հատկապես երիտասարդ ընտանիքների, այն ընտանիքները, որտեղ խնամակալությունը սահմանված, այդ ընտանիքներին աջակցելու, նրանց կողքին լինելու համար անհրաժեշտ են որոշակի միջոցառումներ անել, և թե հասարակական կազմակերպություններից օգտվելով, թե ԶԼՄ-ներից օգտվելով այդ լավագույն օրինակները լուսաբանել, թե չէ վերջես անընդհատ սրտաճմնիկ ծավագին նյութեր են տրվում, ու դրանով ավելի ոնց որ ճնշում են թե մեր էկոսերունդը, թե ժողովուրդը հնարավորապես, այդ լավագույն ավանդույթը վերականգնվի, և ինչու՞ չէ ձեր նաև հյուրը լինեն այն ընտանիքներ, որտեղ տատիկները ոչինչ չեն խնայում, ամեն ինչ անում են իրենց թոռներ պահելու, խնամելու, լավ մարդասիրակելու համար։ Շատ լավ, շնորհակալություն, որ այսօր այստեղ եք, շնորհակալություն, և իսկապես
գլխավոր մաղթանքը, որ բոլոր երեխաները մեծանան իրենց ընտանիքներ։ Այո։ Շնորհակալություն։ Իսկ մենք շարժվենք առաջ, հարգելի հեռուստատեսողներ, երաշտական դադար, որից հետո նորից կլինենք տաղավարում։ Ես եմ ասել։ Սիրելի հեռուստադիտողներ, առհասարակ ձմռանը շատ պետք է ուշադրություն դարձնել նաև մաշկին, որովհետև այն բավարար վիտամիններ չի ընդունում և կարող է թեփոտման ու մի շարք այլ խնդիրների բախվել է։ Այնուամենայնիվ պետք է հետևել շատ կարևոր կանոնների, որոնք կօգնեն ավելի գեղեցիկ, երիտասարդ ու թարմ մաշկ ունենալ։ Մաշկի գեղեցկությունը պահպանելու համար ինչ քայլեր են պետք և ինչ սննդակարգ, մենք խոսելու ենք հենց այս մասին ծրագրի այս հատվածում։ Կարմիր պղպղ, սիրում ես Թաթուլ։ Այո։ Իսկ առհասարակ պղպղ։ Տերաշկու հետ։ Տերաշկու հետ։ Շատ լավ։ Հիմա խոսելու ենք կարմիր պղպղի օգտակարությունից և ազդեցությունից, թե ինչպես է, ինչպիսի ազդեցություն է այն ունենում մարդու մաշկի վրա։ Կարմիր պղպեղի, մասնավորապես քաղցր պղպեղի մեկ հատը պարունակում է վիտամին C-ի օրվա անհրաժեշտ չափաբաժինը։ Հետաքրքիր է, որ հենց կարմիրի և ոչ թե կանաչի մասին է խոսքը։ Այն նաև զգալի քանակությամբ դիետիկ մանրաթել և B6 վիտամին է պարունակում, որն էլ հարուստ է կարոտիններով, որոնք էլ կանխում են կնճիռների առաջացումը։ Եվ լրացնում արյան շրջանառությունը երիտասարդացնելով հենց մաշկը։ Ամենաերիտասարդ մարդիկ կարմիր պղպեղի սիրահարներն են։ Նորություն չեմ ասի, բայց իր գործում երիտասարդացման ոչ տանող դեպի ծերացում այսպես գործում մեծ գործ ունի նաև իհարկե շոկոլադը և հատկապես մուկ շոկոլադը, այն հարուստ է հակաօքսիդանտներով, ճարպաթթուներով և ֆլարանոններով, որոնք նպաստում են փայլուն մաշկ ունենալուն և իհարկե շատ լավ հակաօքսիդանտ են և պայքարում են արևարուքների դեմ։ Սահմանը հիանալի մթերք է ստրեսի, հոգնածության և ընգջվածության դեմ պայքարելու պարագայում, այն ապահովում է նաև վիտամինի D օրական հրաժեշտ չափաբաժինը, ինչը նաև խոսում է այն մասին, որ ոսկորները, սիրտը և ուղեղը միանշանակ առողջ ու ճիշտ են աշխատում։ Երևի բոլորս էլ տեսած կլինենք գովազներ այսպես կոկոսային այսպես երկրներից, ինչ գեղեցիկ է այնտեղ կյանքը, այնտեղ ծփում է, այսպես աղջիկները ճոճոնվում են ճոճոնակների վրա, կոկոսի ծառների վրա, իհարկե մենք նաև շատ կոկոսի են լինում։ Շատ դեպքում մենք նաև նայում ենք ոչ միայն կոկոսի ծառերին, այլ նաև այդ աղջիկներին, որովհետև նրանք շատ գեղեցիկ են, իսկ գեղեցիկ տեքս կա, ապահովում է նաև կոկոսի յուղը, որովհետև այն շատ հարուստ է ճարպերով և հագեցած է 90% կալորիաներով և ինչով ոչ թե այն պարզապես սուտելու, այլ նաև քսելու դեպքում, այն պարունակում է լայնաթթու, որը հզոր հակաբակտերիալ է և հակավիրուսային գործակալ է, պաշտպանում է վիրուսներից։ Մի խոսքով պաշտպանում ենք նաև մեր մաշկը վիրուսներից և իհարկե գիտենք, որ նա շատ նաև համով է։ Նայա, ես ասում եմ, գիտես ինչ ասել Թաթուլ։ Փոխեք կադրը նրանից և կադրը տվեք ինձ։ Իսկ գործընկերը այս պահին իջ խոսք փարք կոկոսային նախագծով ավարտում է, իսկ ես առաջարկում 6 կադր, դեմ չես, չէ՞։ Այս անգամ չէ, 6 կադր, ես նախանց չեմ և իհարկե 6 կադր։ Սիրելի հեռուստատեսող բարեկամներ, այս պահին էլ արդեն տատիկը եկավ, երբ դա նշանակում է, որ տատիկի դեղատոմսում ենք հիմա գտնվում և պետք է ներկայացնենք դեղատոմս, որը գրեն առել տատիկները հենց սոխի հետ կապված։ Երբ որ մենք խոսում ենք, որ պետք է սոխից խոսենք, Թաթուլ մի անգամից բացական ազդեցությամբ անդեզ եկավ։ Ոչ, ես բացական չասեցի։ Ասացի, շատ ես սիրում սոխ։ Ես ասացի։ Հա։ Ես ասացի, ոխ։ Հա, վերջում խ կար փաստորեն։ Ոխ։ Հա, ես վերջին տարը չէի լսել, լավ, ներողություն, Թաթուլ, ներողություն։ Սոխի օգտակարությունը իսկապես շատ է, հարգելի բարեկամներ, եւ մեր օրգանիզմում որքանով էլ որ այն տհաճը իր բույրով հանդերձ, բայց պարտադիր է պետք է անպայման օգտագործել։ Մասնավորապես սեզոնային անցման ժամանակ, երբ իմունիտետն իսկապես ունի բարձրացնելու կարիք եւ դիմադրողականությունը կարող է ընկնել նաեւ եղանակից, մենք պետք է հատկապես օգտագործենք սոխ, որովհետեւ այն կարող է բարձրացնել դիմադրողականությունը եւ սոխը շատ հաճախ շնչառական եւ իմունային համակարգերի շտապ օգնությունը կարող է հանդիսանալ և ուժեղ հակաբակտերիալ և հակասնկային հատկություններ ունի։ Հնում սոխի կիրառմամբ թոքախտ են բուժում և սա նշանակում է նաև, որ սոխը մեր օրգանիզմում կարող է լինել նաև թոքաբորբի դեմ պայքարի լավագույն միջոցը։
Այո, սոխը եւ մեղրի խառնուրդները հարգելի բարեկամներ շատ լավ են խորխաբեր միջոց են հանդիսանում, այն խառնուրդը օգտագործում են նաեւ տարբեր վերքերի ինֆեկցիոն այսպես բորբոքված պրոցեսների համար եւ իհարկե նա արդյունավետ իր դերը կատարում է։ Բրոնխիտի ժամանակ եւս սոխը կարող է օգտակար լինել եւ երբ որ երեխաները հազում են մասնավորապես, տատիկներն առաջարկում են սոխի եւ շաքարավազի խառնուրդը եւ սոխը շրջանաձև կտրատելով մեծ քանակությամբ շաքարավազ են ավելացնում այդ զանգվածին եւ ստացված հեղուկը անպայման տալիս են երեխաներին նախաճաշից առաջ։ Եվ օրվա ընթացքում 3-4 անգամ սա խոսում է այն մասին, որ այն կարող է վերացնել հազը եւ սոխը, սոխիած զանգվածը, որը նաեւ իր մեջ շաքար է պարունակում, մեծ ազդեցություն կարող է ունենալ այնպես, ինչպես որ պենիցիլինը։ Եվ իհարկե բացի շնչառական այսպես գործունեությունները, նաև սոխը շատ լավ է ունենալ մեր ստամոքսում, որովհետև շատ լավ է մարսողության համար, այն բազմացնելով օգտակար բակտերիաներին, ստիպում է որպեսի մարսողությունը ավելի արագ եւ ավելի դյունի ձևով կատարվի, այն պայքարում է նաև բազմաթիվ մակաբույծների, աղիքային որթերի դեմ, կանխում է գիրությունը, ինչպես նաև կարգավորում է մարմնի քաշ։ Սոխ, ձեր ընտրանքը։ Սոխենք միասին։ Ես միշտ զարմանում եմ, թե դու ինչու ես այստեղ։ Մի հապաղիր, սոխի։ Որովհետև դու պետք է աշխատեիր գովազդային որևէ ոլորտում, թե դու ես այսպես միշտ գովազդում եմ, բայց ոչ մի գովազդ, դա դու այսպես չի գալիս եւ ասի թաթոլարի իմ գովազդը դու։ Արի ինձ գովազդի թաթոլ։ Այո, բացենյակ։ Ձեր ընտրանք։ Միշտ ես հետ։ Գնանք առաջ։ Նորից բացենյակ, նորից ասում ենք բարելույս բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ, բայց կներեք, բայց ցավոք սրտի մենք պետք է արդեն կամաց-կամաց տանենք այսպես մեր այսօրվա եթերը փակման եւ ասենք լավ խոսքեր, իհարկե վերջում հիմնականում վերջում լավ ջեն բարեմաղթանքներով, բայց մինչեւ այդ էլ պետք է մի քանի խորհուրդ կա, ովքեր առաջարկում են մեր հոգեբանները եւ ասում են, որ պետք է հենց այդպես անել, որպեսզի ձեր եսը էլ ավելի կարևորվի եւ 5 քայլ ավելի ճիշտ ինձ թվում է մենք կներկայացնենք դրանցից երկուսը, որոնք հենց տիպիկ են մեր լորվա բնաշխարհին եւ ինչպես մենք կարելի անենք, կներկայացնենք երկու քայլեր, որոնք էլ ավելի մեզ կտանեն դեպի ինքնավստահություն։ Ինքնավստահության մի։ Այո, քանի որ ասում են, որ աշխարհում ամենահաջողակ մարդիկ ինքնավստահ մարդիկ են, իսկ թե ինչպես պետք է անել, որպեսզի հաջողության մասին խոսի նաև ինքնավստահություն, առաջին կետը ներկայացնում եմ գործընկեր։ Կենտրոնացրու քո ուժերը դեպի քեզ եւ դա ինչ պետք է անել։ Առաջին բանը, որ պետք է անել, պետք է առավոտյան հայելու դիմաց կանգնել, եթե դուք աղջիկ եք, հիմնականում աղջիկներն են, չէ՞, այսպես լավ դրամատրություն սկսելու համար, ինչ որ ցանկանում են, որ մի լավ գովեստի խոսք լսեն իրենց գեղեցկության մասին, արտաքին տեսքի մասին կամ առհասարակ իրենց մասին, եւ որը այսպես էլ ավելի գեղեցիկ կլինի։ Հենց առաջին կոմպլիմենտ անողը կարող եք հենց դնել դուք, պետք չէ ձեզանից այսպես համեստություն անել եւ չասել, որ այ տես ես այդ ձերբերումն ունեմ, այ ես այն ունեմ։ Պետք է որ սկսել հենց դրանից, եւ անվստահ մարդկանց համար, ովքեր անվստահ են գործում, պետք է ասել, որ արդեն եկել է ժամանակը, որ դուք պետք է ինքնավստահ լինեք։ Ինքները ձեզ հետ խոսելուց պետք է լինեք նաև ազնիվ։ Ինչու՞ չեք անում այդ առաջին քայլը, ինչու՞ չեք անում այնպես այս։ Հա, այդ ժամանակ, երբ որ դուք ինքները ձեզ հետ անկեղծ լինեք, դուք կգտնեք դրա պատճառները, թե ինչն է ձեզ ստիպում, որպեսզի դուք այդ ամենիչը չանեք կամ պարզապես սպասում եք, որ ինչ-որ մեկը գա ձեր փոխան անել։ Ոչ մեկ չի գալու եւ ոչ մեկ էլ չի անելու, եթե դուք չանեք, հատկապես այս 21-րդ դարում, որ ամեն մեկը ունի իր խնդիրները եւ ամեն մեկը զբաղված է իր խնդիրներով։ Այնպես որ եղեք ել ավելի վստահ, եղեք նաեւ ինչու՞ չէ, ոչ թե ես ասեր, այլ եղեք ձեր եսը կարևորող, որովհետեւ եթե չես սիրում, քեզ չես կարող սիրել դիմացին։ Հարգելի բարեկամներ, մենք հաճախ հանդիպում ենք այնպիսի մարդկանց, ովքեր մեր շրջապատում են եւ ցույց են տալիս, որ իրենք իսկապես մտածում են մեր այս կամ այն հաջողության մասին, այն մասին, որ մենք իսկապես լինենք մեր նպատակի տերը, մեր ցանկությունը կատարողը, բայց նաեւ կասկածով են խոսում։ Երբ դիմում ես դիմացինի, դու ասում ինչ ես կարծում, ինչ կարծիք ունես այս մասին, ես կարող եմ, եթե նա ասում է, որ ես քո փոխարեն այդպես չէի անի, ուրեմն միանգամից հրաժարվեք նման մարդկանց, ու նաեւ նրան նման մարդկանց, ովքեր ցես կասեմ, որ իրենք խորհուրդ են տալիս, այ գիտես, էսպես արա, այ գիտես, էնպես արա, նրանք ովքեր ասում են ես խորհուրդ եմ տալիս կամ ես քո փոխարեն դա չեի անի, ուրեմն հավատացեք, որ նրանք կասկածով են ձեր սեփական անձի նկատմամբ, ձեր անձի նկատմամբ, եւ սեփական կարծիքը պետք չէ նրանց ասել, ուղղակի լսեք ու անցեք, բայց արեք ճիշտ հակառակը, որովհետեւ նրանք վախենում են, որ այն ինչ իրենք փորձել են, եւ հիմա դուք մտածում եք, որ դա ձեզ մոտ կստացվի, նրանք միանգամից վախենալով, որ ոնց կարող է պատալ, նրա մոտ չի ստացվում, իմ մոտ ստացվում է, այսպես նախանձը կարող է խոսել ու ձեզ ձեր նպատակից հեռու տանել, այնպես որ կասկածամիտ մարդկանց շրջապատից
հեռու մնացեք։ Այո, եւ շնորհակալություն, որ այսօր հենց առավոտյան օրը սկսում եք Բալսենյակի հետ, մենք էլ ասում ենք շնորհակալություն, որ մեր հետ էիք, եւ մաղթում ենք ձեզ բարձր տրամադրություն, նորանոր վերելքներ եւ ձեռբերումներ ձեր կյանքում, եւ իհարկե առողջ եղեք։ Եվ թեման եզրափակելով ասենք, որ լավագույն հաջողությունը ստանում է հենց այնտեղ, այն վերջնագծում, երբ որ դու հավատում ես քո ուժերին։ Հավատացեք ձեր ուժերին եւ հավատով ու հույսով լծվեք յուրաքանչյուր նպատակի առջեւ, եւ հիշեք, որ ամեն ինչ լավ է լինելու։ Կհանդիպենք եթերում, լավ մնացեք, հաջողություն։